Չնայած անբարենպաստ եւ անձրեւոտ եղանակին, Նինոծմինդայում գարնանացանի եռուզեռը դեռ շարունակվում է։ Քաղաքի փողոցներում եւ գյուղատնտեսական խանութների մոտ նկատվում է մարդկանց ակտիվ շարժ։ Գյուղացիները շարունակում են ձեռք բերել սերմնացու եւ պատրաստվել ցանքին։ Վաճառքում առկա են տարբեր տեսակի հացահատիկային մշակաբույսերի սերմեր՝ ցորեն, գարի, վարսակ եւ այլ մշակաբույսեր, տարբեր գների ու որակի։ Վաճառվում են ինչպես տեղական արտադրության, այնպես էլ արտերկրից ներմուծված սերմեր։ Չնայած եղանակային դժվարություններին եւ թանկացումներին, գարնանացանը գյուղատնտեսի համար կարեւոր փուլ է, եւ մարդիկ փորձում են ժամանակին իրականացնել աշխատանքները լավ բերքի հույսով։ Աս ինձ շատ է ուշացել, եղանակները խանգարել է։ Երկրորդն է հացահատիկներ կբերեն, սավսեմ թանկ է։ Ասենք մեր տեղը կետան մարնելու բառնան բերենքը, իսկ թանկը ծախեն։ Ժողովրդին էլ ձեռք չի դա, սալյարքան թանկել է, բենզինը թանկել է, տրակտորից ասենք առաջ կառներ 2 լար է, 4 լարի կառն է, բայց ժողովրդին ձեռք չի դա էդիկ։ Սավսեմ 4 լարի վարելուն տա, 4 լարի ցանելուն տա։ Եվ նորից քաղեգը, տուվկենը, ինչքան նստի, մեծ օրդը։ Քիչ հաշվենք 10, 12 լար ասենք մեծ օրդը նստի, բայց էլ ձեռք չի դա։ Եթե էդի մարդ ինչքանով դի ծախե տուգն որ, ասենք իրեն փողը հանե։ Ուզած համ այդ կամ մարդկան ասենք անասունները այդ բանով ծախել են, ձեռք չի դա պահել է։ Բայց այդ հացահատիկի մամենտով շատ են ուշացել, ցորենը, գարինը, բան։ Հիմա ասենք որ ասենք աշունը ցանել է, ասենք այսի պայմանային եղանակներ, հիմա մարդը կոր կդոն դուրս եկե, հիմա մարդը կոր вообще չեկե, վառել է։ Ձեռք չի դա, մի այդ մարդը ուզած համ նորից հազարի ցանե, այդ հազարի ցանե, ցորենը չի հասնի։ Է գարինը չի հասնի, այն որ ցանեն։ Ուզած օդի դի քաղեն ու կովերուն տան։ Էլի լավ է մայետ, եթե մայետ մե, եթե լարի մե, էդի էլի լավ է։ Եթե էլի վեր չանեն, լարի մե, էդի ուժե լավ է, մայետ մի օրա։ Շատ լավ է, շատ։ Հերու, չգիտեմ ինչքան է, լարի 20 է, լարի 30 է, բերել են, այդտեղ կանել են, ծախենք, էլի են կայնել։